Ֆրանսիան Հայաստանի առաքելու ընդհանուր առմամբ 50 բաստիոն զրահամեքենա։ Այս մասին նշված է Ֆրանսիայի Սենատի բյուջեի պաշտպանության բաժնում։ Նշվում է, որ արդեն 24 զրահամեքենայի առաքվում Հայաստան, եւս 26-ը հետո կառաքվի։ Ներկայումս դրանք արտադրման փուլում են։ Փաստաթղթում նաեւ ասվում է, որ Հայաստանը վերջերս GM200 ռադիոտեղորոշիչ կայաններ ձեռք բերելու պատվեր է ստորագրել եւ բանակցություններ են ընդնանում Mistral 3 հրթիռային համակարգերի մատակարարման շուրջ։ Ֆրանսիայի իշխանությունները նախաձեռնել են պաշտպանական զինատեսակներ մատակարարել Հայաստան։ Պաշտպանական և հարձակվողական զենքեր միջև այս տարբերակումը իրականում այնքան էլ պրակտիկ չէ, ինչպես ցույց տվեց Ուկրաինայի պատերազմը։ Չկրկնենք նույն սխալները և չհետաձգենք այն սարքավորումների մատակարարումը, որոնք անհրաժեշտ կլինեին ի սկզբանե։ Այդ իսկ պատճառով մենք պետք է օպերատիվ արձագանքենք Հայաստանի իշխանությունների բոլոր խնդրանքներին, հատկապես կապված նրանց հրետանային միջոցները համալրելու կարիքի հետ, նշված է զեկուցողների փաստաթղթում, որոնք նաև խորհուրդ են տալիս հնարավորինս շուտ ուսումնասիրել Caesar հրետանային համակարգերի մատակարարումը, հաշվի առնելով դրանց արդյունավետությունը։